Բարև ձեզ, ես Նազարեթ Կարոյանն եմ, արվեստի քննադատ, համադրող, Ժամանակակից արվեստի ինստիտուտի տնօրեն եւ երբ մի քանի շաբաթ առաջ Հովհաննես Մարգարյանը այս ծրագրի ղեկավարը ինձ դիմեց բանախոսությամբ, դասախոսությամբ հանդես գալու մոտավորապես շրջագծելով թեմաների ինչ-որ շրջանակ ես մի փոքր մտածելուց հետո այս տեսակի մի թեմա առաջարկեցի իրականում ես պրոյեկտորը միացրած է, բայց դուք շատ բան չեք տեսնի միայն այն թեման, որ մտածեցի գրանցել, որպեսզի բացատրեմ, թե ինչ եմ ուզում ասել այս բանախոսության ժամանակ պարզապես մի քանի տող շարադրեցի, որպեսզի արծարծեմ հիմնական խնդիրները հիմա ես կարդամ, թե ինչ եմ այսօր պատրաստվում ասել եւ հետո կփորձեմ նաեւ ամեն մի բառը, գուցե ամեն մի տողը առանձին ներկայացնել կապակցելով լեզվի հետ, կապակցելով մտքի հետ, կապակցելով գործողության հետ եւ կապակցելով ասելիքի հետ։ Ուրեմն ես իմ բանախոսությունը խորագրեցի հետեւյալ կերպ։ Արվեստի միտքը իբրև կայացում, առկայացում եւ առարկայացում։ Ինչու, որպեսզի կարողանամ կապակցել այդ ամբողջական շղթան։ Ուրեմն կարդում եմ տեքստը։ Այսօր արվեստի գործ ստեղծելիս մենք արվեստագետներս եւ այն մարդիկ, ովքեր գործ ունեն արվեստի հետ, նախ եւ առաջ մտածում ենք, թե ինչ ենք ուզում անել, եւ դա բնական է։ Եվ ինչ ենք ուզում ասել այդ անելով։ Բնականաբար մենք ոչինչ չենք անում իբրև արվեստագետներ առանց մի բան ասելու, հենց այնպես ոչինչ չենք անում։ Եթե մեջ ասելիք չկա։ Եվ հետո թե ինչ տեսքի մեջ կարող է հայտնվել այն, ինչ ուզում ենք անել։ Ցանկացած արվեստագետ մտածում է, թե ինչ տեսք կստանա, ինչպես կմարմնավորվի այն, ինչ որ փորձում է անել։ Այսինքն մտածում ենք նաև, թե որտեղ կարող է հայտնվել այդ մեր արածը, այն տարածությունը, որի մեջ կարող է հայտնվել մեր արածը։ Եթե փորձենք այս շղթան ընդհանրացնել, այսինքն մենք մտածում ենք, թե արվեստի գործի լինելու ամբողջության մասին միաժամանակ բոլոր պահերի եւ բոլոր տեղերի մեջ ոչ միայն առարկայի, այլև մեր մտադրության եւ դրանից էլ առաջ այդ մտադրությունը ծնող հանգամանքների պատճառների։ Ընդ որում շատ անգամ առանց կանխորոշելու, առանց կանխատեսելու եւ կանխորոշելու, թե ինչպես է ի վերջո մեր մտածմունքներն ու գործողությունների արգասիքը ազատվում մեզանից ու առանձնանում, վերածվում արվեստի գործի կամ համարվում այդպիսի գործի։ Վերածվում, թե համարվում այս ամեն ինչի մասին ես կփորձեմ խոսել, որը մասն է կազմում այն իմ ասելիքի միջուկի։ Ուրեմն այս ամբողջ խոսակցությունը իր մեջ առաջ է բերում հարցեր, որոնք էլ ի վերջո կառուցում են այդ խոսակցության ընթացքը։ Հետևաբար իմ բանախոսության մեջ կանդրադառնամ այդ մտածմունքներից ծնվող հարցերին, կփորձեմ ձեզ հետ քննարկել, թե ինչպես եղավ, որ արվեստի գործը, ինչ որ ասում ենք գործ, եւ հասկանում ենք իբրև գեղանկար, գրաֆիկական աշխատանք, քանդակ,
լուսանկար եւ այլն, արվեստի գործը դառնում է արվեստի նախագիծ, այսինքն ինստալյացիա եւ պերֆորմանս իր ավարտուն վիճակում, բայց ամբողջության մեջ վերցրած, ելնելով արդեն այն հանգույցներից, որի մասին վերը նշեցի, ինքը նախագիծ է։ Եվ վերջին հարցը, թե ինչ հետևանքներ է ունենում, իմանանք ինչ խնդիրներ է առաջացնում այս փոխակերպումը արվեստի մեջ։ Ուրեմն ես փորձեմ եւ երես ինչ որ բաներ են դարձել, չգիտեմ ինչ համակարգիչ։ Ես փորձեմ այս էլեմենտների մասին առանձին խոսել, ուրեմն իմ բանախոսությունը ունի վերնագիր, իմ բանախոսությունը ունի այդպես հղացական շրջանակ եւ իմ բանախոսությունը ունի հարցերի շրջանակ, որ ծնվում են այդ հղացական շրջանակի մեջ, ուրեմն 3 մասի եմ պրակտիկորեն բաժանել, ես այդ 3 մասը սլայդների տեսքով կդնեմ ձեր առջև, իմ առջև, որպեսզի չմոռանանք, թե ինչի մասին է խոսքը, որտեղ ինչի մասին ուզենանք կարող ենք խոսել, այսինքն մեր միտքը ոնց ուզենանք կարող է առաջ շարժվել, միտքը բանաստեղծներից մեկը, հայ բանաստեղծներից մեկը, այդպես բերական ձևով անվանում էր ծառ, որ ունի ճյուղեր, եւ թե ինչպես է ճյուղերը աճում եւ ծավալվում, երկաթվում, բազմապատկվում, չենք կարող ասել, կախված է նրանից, թե ինչ դիրք է գրավում այդ ծառը բնության մեջ, հարավի նկատմամբ, հյուսիսի նկատմամբ, լանդշաֆտի նկատմամբ, արդյոք սարերի մեջ է, արդյոք տան ետևում է թաքնված, թե բաց տարածությունում է, ուրեմն ծառի ճյուղավորումը եւ նրա այդպես ճյուղերի աճը, զարգացումը, բարձրությունը կախված է ուրեմն ծառի գրաված դիրքից, բնության մեջ գրաված դիրքից, այդ պատճառով անդադ պիտի որպեսզի մենք մեզ համարենք ոչ թե ծառ, որ զարգանում է իր համաձայնեն տարածքի, որտեղ որ գտնվում է, այլ մենք համարենք մեկը, ով նայում է ծառին, այսինքն բարձրացնում է ծառը իր հայացքով, աճացնում է ծառը իր հայացքով, այսինքն վերահսկենք մեր մտքեր։ Ուրեմն այս խորագրի մեջ մենք տեսնում ենք, հիմա առանձին պիտի անդրադառնամ յուրաքանչյուր բառին գրեթե, արվեստ բառին, միտք բառին, կայացում բառին, առկայացում բառին, առարկայացում բառին։ Արվեստը իբրև ստեղծագործություն, իբրև առարկա, իբրև ամիջապես հաղում է անում որոշակի մարմնականության, որոշակի առարկայականության, բայց արդեն ասացի, որ մենք երբ որ մտածում ենք եւ այդ մտածմունքը միշտ ունենում է որոշակի արգասիկ, որոշակի արտադրություն, ցանկացած մտածմունքի, մտածողական գործողության արգասիքը ուրեմն միտքն է, չէ, մենք մտածելուց մտքեր ենք ունենում։ Ինչ բան է միտքը։ Միտքը, եթե տարբեր այդպես բաներով, հոմանիշներով փորձենք բացատրել, միտքը ամենամոտ ուրեմն հոմանիշը դա գաղափարն է։ Ուրեմն երբ որ մենք մտքեր ենք ունենում, նույնն է թե մենք գաղափարներ ենք ունենում։ Ինչ բան է գաղափարը։ Ցանկացած գաղափար նախ եւ առաջ ուրեմն հայտնվում է մեզ պատկերի տեսքով։ Հետևաբար երբ որ խոսում ենք մենք մտքի մասին, մենք խոսում ենք գաղափարի մասին, եթե խոսում ենք գաղափարի մասին, մենք խոսում ենք
պատկերի մասին, այն պատկերացման մասին, որ մեր մտածողության մեջ իբրև հետևանք միտք ունենալու կերպար է ստանում, կերպավորվում է, մարմնավորվում է մեր մտքի մեջ։ Բայց որպիսի ուրեմն այս ամեն ինչը իբրև գործողություն խոսում է մեր մտքի շարժվելու մասին, այդ մեր մտքի կայացման մասին, մեր մտածողության աշխատանքի մասին, մեր մտքի կայացման մասին։ Բայց որպիսի միտքը կայանա իբրև շոշափելի մի բան, ինքը կարիք ունի ձևակերպվելու, այսինքն լեզվական որոշակի գոյություն ունենալու, լեզվական գոյացման մեջ հայտնվելու, արտաբերվելու։ Մտքի գոյացումը, լեզվական գոյացումը, այլ բան չի, թե ոչ այլ ինչ է, քան առկայացում։ Ուրեմն առկայացումը դա ինչ որ մի բանի գոյությունն է կոնկրետ իրադրության մեջ։ Լատիներեն բառով կամ անգլերեն կամ ֆրանսերեն բառով առկայացումը դա ակտուալացումն է, այսինքն երբ որ տեղի է ունենում որոշակի գաղափարի, պատկերավոր գաղափարի, լեզվական կամ պլաստիկական կամ որևէ նյութական դրսևորում, որը անմիջապես կապակցվում է այն համատեքստի հետ, այն միջավայրի հետ, որտեղ որ դուրս է եկել։ Ինչ որ մի բանի առկայացումը կամ ակտուալությունը ինքը ուղղակիորեն կապված է այդ բանի դուրս գալու, ծնվելու, արևի առաջին շողերը տեսնելու և մի տեսակ իր հայտնվելով իրավիճակը փոխելու հանգամանքի հետ կապ չունի, դա մարդ է ծնվում, թե ստեղծագործություն է ծնվում, թե ծնվում է մի դեպք, իրադարձություն, հետևանս այդ ծնվելու գործողության, որը փոխում է ուրեմն այդ շրջանակը, այդ համատեքստը։ Ես ասացի գործողություն, իրադարձություն, ես ասացի մարմնավորում, արվեստի պարագայում, մասնավորապես կերպ արվեստի պարագայում դա կապված է եղել առարկաների հետ, նյութական, առարկայական, մարմնական, ուրեմն գոյացումների հետ, դասական առումով կերպ արվեստի ստեղծագործությունը, գործը, շում եք, ասում եք, որ արվեստ ասելով մենք հասկանում ենք գեղանկար, քանդակ, գրաֆիկա, լուսանկար, տեսողական անձնական բան։ Այսինքն առարկայացում։ Ուրեմն սա վերաբերվում է այսօրվա իմ բանախոսության խորագրին, որ եթե փորձեմ ամփոփել, թե ինչի մասին է վկայում այս խորագիրը, ինչի մասին պիտի խոսեմ, վկայում է նախ եւ առաջ
լեզվի մասի իբրև մի գոյություն վկայում է գեղագիտության մասին իբրև փիլիսոփայական կատեգորիա վկայում է արվեստի տեսության մասին այսինքն իմ խոսքը ուրեմն տեղավորվում է լեզվի կամ լեզվաբանության գեղագիտության իբրև փիլիսոփայական մոտեցում առարկայի եւ տեսության միջև արվեստի տեսության միջև նույնիսկ եթե ես հաղումներ կանեմ արվեստի պատմությանը գիտենք որ ցանկացած տեսություն ինքը փորձի ուրեմն իմաստավորումն ու ընդհանրացումն է այսինքն ցանկացած տեսություն հիմնվում է պատմության վրա փորձենք շարժվել առաջ ուրեմն այս սլայդի վրա այս սայքի վրա շատ երկար չեմ ուզում կանգ առնել որտեվ այս կամ այն չափով արդեն որոշակի առումով խոսեցին պարզապես ուզում եմ նորից անդրադառնալ թե ինչ ներքին շերտերից է բաղկացած, տեսեք կետերով ես առանձնացրել եմ։ Այսօր արվեստի գործ ստեղծելիս մենք արվեստագետներս մարդիկ ովքեր գործ ունեն արվեստի հետ, նախ եւ առաջ մտածում ենք թե ինչ ենք ուզում անել, ինչ ենք ուզում ասել եւ այդ անելով ինչ տեսքի մեջ կարող է հայտնվել այն, ինչ ուզում ենք անել։ Այսինքն ես շրջագծում եմ մեզ հետ տեղի ունեցողը եւ մեր մտադրությունը ինչ որ մի բան անելու եւ երկրորդ կետով պարզապես ավելի է մանրամասնվում դա մտածում ենք նաեւ թե որտեղ կարող է հայտնվել մեր մտածածը երբ որ ի վերջո արկայանա եւ առարկայանա որտեվ մեր մտածածը ինչու է ցկտում մեզնից դուրս գալ որտեվ կապվում է կարիքի հետ լինելու կարիքի հետ այսինքն արկայանալու հետ ինքը կախված է բանի կախված է պահանջների հրատապությանը այժմեականությանը այսինքն արկայությանը ինքը ուզում է լինել որտեվ իր կարիքը կա ինքը պակասում է այս աշխարհում որևէ ձևով լինելու սա է պատճառը որ մենք երբ որ մի բան մտածում ենք անպայման ուզում ենք դուրս բերել իր հիմքում ընկած է մեր խորին գիտակցումը այդ պակասության այս աշխարհում այդ մեր մտածածի պակասության եւ մենք ուզում ենք մեր արարքով մեր գործողությամբ այդ պակասը լրացնել մի կողմից մյուս կողմից այդ պակասության լրացման միջոցով բացել մի նոր տարածք մի նոր աշխարհ լրացուցիչ աշխարհ լրացման աշխարհ որը որ չէր կարող լինել եթե մենք պատահական ձևով կամ օրինաչափորեն հայտնված չլինեինք այդ պակասության տիրույթում եւ այդ պակասությունը գիտակցողի դերը չստանձնեին մտածում ենք նաև ուրեմն որտեղ կարող է հայտնվել, մտածում ենք արվեստի գործ լինելու ամբողջության մասին, մենք ամբողջություն ենք ուզում։ Ոչ միայն իբրև առարկա,
այսինքն վերջին շղթա, արկայելով իբրև առարկա, այլև իր գաղափարի մակարդակում, մտքի մակարդակում, որ ունեցել ենք, մտադրության մակարդակում, միտքը եւ մտադրությունը ուրեմն տարբերվում են իրենց հաջորդականությամբ։ Մենք միտք ենք ունենում, հետո մտադրություն ենք ունենում։ Մտադրությունը կապվում է ուրեմն բանի հետ։ Մտադրությունը դա նույնն է, ինչ որ հաղացքը։ Հայերեն բառն են կա, չէ՞, մտահաղացում ենք ասում, մտահաղացում։ Ամիջապես արդեն մտահաղացման մեջ մենք կռահում ենք, մենք պատկերացնում ենք, թե ինքը ինչ նյութականություն պիտի ունենա, ինչ մեդիա պիտի լինի, ինչ միջոցային այդպես բան տեսք պիտի ունենա։ Գործողությունը ինչ միջոցներով պիտի լինի արված։ Եվ միաժամանակ մենք գիտենք, որ մեր միջոցները իրենք սահմանափակ են։ Շատ հնարավոր է, որ մենք չունենանք այն միջոցները, որը որ այդ պահին կարիքը կա։ Դիցուկ, դուք ուզում եք մի հատ մեծ գեղանկարչական պաննո անել, ձեր ունեցածը ենթադրենք 6 գույնանի մատիտ է ընդհանրապես։ Չէ՞, միանգամից փոխում է իրադրությունը։ Այդ պատճառով շատ անգամ չենք կարող կանխորոշել, թե ինչպես պիտի դուրս բերենք։ Թե ինչպես պիտի դուրս գա եւ նյութականության իմաստով եւ ճանապարհի իմաստով մեր արածը։ Եվ հետո այն ինչ որ պիտի դուրս գա, ինչի պիտի նմանվի, ինչ բանի պիտի նմանվի, կամ պիտի նմանվի մի բանի, թե չպիտի նմանվի, պիտի նմանվի արդյոք այն բանի, որ համարում ենք արվեստի գործ, որ համարվում է արվեստի գործ, կամ չպիտի նմանվի, կամ նույնիսկ եթե չպիտի նմանվի ինքը արվեստի որևիցե գործի, արդյոք կլինի հնարավորություն, որ ինքներս որևէ ձևով սահմանենք մեր արարածը իբրև արվեստի գործ։ Այս հարցերը վերջին սահիկում, որ առանձնացրել է, մի փոքր կոնտեքստավորում է, ինչ որ պիտի ասեմ իմ բանախոսության հիմնական մասում։ Ինչպես եղավ, որ արվեստի գործը, գեղանկար, քանդակ, գրաֆիկա, լուսանկար, դարձավ արվեստի նախագիծ, ինստալյացիա, պերֆորմանս եւ այլն, ինչ հետևանքներ բերեց այդ փոխակերպումը ուրեմն եւ ինչ խնդիրներ ծնեց։ Ես հիմա պիտի փորձեմ այս ամեն ինչի մասին մի փոքր ավելի ազատ խոսել։ Ուրեմն այս աստիճանի վերացական խոսքերը, այս աստիճանի, այդպես ասենք, կոնցեպտուալ մոտեցումը պայմանավորված չէ բարեբախտաբար կամ ցավոք սրտի իմ քմահաճույքով կամ ցանկությամբ։ Դրա առաջ է բախվել, դրան է բախվել ճակատագրականորեն, ուրեմն արվեստը, ինքը, կերպարվեստը, այն ժամանակվանից սկսած, երբ որ թվում էր, թե ինքը արվեստը, կերպարվեստը դարձել է թագավոր, ինքնիշխան։ Մի քանի գործառույթների իմաստով, հիմնական գործառույթներից մեկը վերաբերվում էր ուրեմն մտապահման գործառույթին, հիշողությունը պահելու գործառույթին։ Հիմնական գործառույթներից մեկը կերպարվեստի, ուրեմն մարդկանց համար գործիք էր հիշելու։ Ինչ որ մեկի դեմքը, եթե դիմանկարը, ինչ որ մի իրադարձություն,
եթե ենթադրենք պատմական կոմպոզիցիա է։ Ինչ որ մի տեսարան, եթե վերաբերվում է բնապատկերին, ինչ որ մի առարկայական դասավորություն, եթե վերաբերվում է ինտերիերներին եւ ժանրային այդպես ուրեմն գործերին։ Ինչ խոսք իր ամբողջական հայտնության մեջ այս մտահպահման հիմնական գործառույթը ինքը ահագին հետ թաքնված մի բան էր։ Ինչու էր հետ թաքնված, որտեղ կերպարվեստի ստեղծագործությունը իր դասական ձևերի մեջ, երբ որ հայտնվում է դիտողի առջև, ինքը նախ եւ առաջ հայտնվում է իր ակնհայտության մեջ։ Այսինքն ուրիշ բանի մասին չես մտածում, երբ որ նայում ես նկար։ Նկարը նայում ես այն առումով, որ տեսնես, թե ինչ կա մեջը։ Եվ նկարիչների հիմնական խնդիրը եղել է նա, որ այդ եղած չեղածը, նկարի մեջ եղածը ներկայացվի այնպիսի, որ դիտողին ձգի քաշի դեպի ներս տանի կորցնի ուրիշ տեղերում, ուրիշ էպոխայի մեջ, ուրիշ աշխարհագրության մեջ, ուրիշ եղանակի մեջ, եթե բնության մասին է խոսքը, ուրիշ իրադարձությունների բովում, եթե դա Գավգամելայի ճակատամարտն է, չգիտեմ, Մեդուզա այս ատրակցիան, գրավումը կամ գայթակղությունը, որ բացահայտում է ցանկացած նկարի ակնհայտությունը, որ դիմացը ուրիշ բան չունես անել, դու պարզապես տարվում ես, թաքցնում է իր հետևում այդ այն ֆունկցիան, որ ասում եմ մտապահելու, ինչը մտապահես։ Բայց սա եղել է բաներից մեկը, մտապահելը։ Էլ ավելի խորքան կաց ուրիշ մի բան, ասենք թե այսպիսի մի կրոնական, ասենք թե գործառույթ, շատ ավելի վաղնջական ժամանակներից դիցուք Հմայիլի կամ Չարխափանի գործառույթը, երբ որ խաչը քաշում ես, այդ խաչով դու կարողանում ես ինչ-որ դիմագրավել, ինչ-որ չարիք, կամ երբ որ տեսնում ես քո հակառակորդին, որը ինչ-որ մի վայրենի կենդանի է, դու դրանով կարողանում ես բան անել, ոչ միայն ճանաչել ուրեմն բաներից մեկն է, մեկ ուրիշ գլխավոր գործառույթ, այլև կարողանում ես իրեն ենթարկեցնել։ Այդ պատճառով, ասենք, այդ նշանային գործառույթը կա, որ դու բռնում ես եւ նկարում ես քո հակառակորդին, քո հակառակորդը ուրեմն արդեն քեզ ենթակա է, ենթարկվում է, եւ դու տեր ես տիրապետող դիրք ես գրավում, քարացնելով քո աչքի առաջ, տիրապետող դիրք ես գրավում եւ ցանկացած րոպեին հաղթահարում ես հնարավոր սպառնալիքը, որ գալիս էր իրեն մինչև իր պատկերի մեջ հայտնված լինելը։ Մենք տեսնում ենք, որ մոտավորապես 19-րդ դարի սկզբներից այս բոլոր գործառույթները արդյունաբերական հեղափոխության, գիտական հեղափոխությունների, գիտատեխնիկական հեղափոխությունների քիչ այդպես վերցվում է արվեստի ձեռքից, ամենամեծ հարված հասցնող, առաջին մեծ հարված հասցնող, ուրեմն դա լուսանկարչական սարքի հայտնվելն էր։ Հետո 19-րդ դարի վերջին արդեն կինոյի հայտնագործությունը, որ գալիս է այս կերպարվեստից, խլում է, հերթով այս գործառույթները, այլևս կարիք չկա դիմանկար նկարել, որտեղ լուսանկարչական սարքով կարող ես չխկացնել եւ դիմանկարը երկար շաբաթների կամ ամիսների աշխատանքը մեկ այդպես առաջին
սարքերի համար մի օր էր պահանջվում, որպեսզի չխկացներ կամ 2 օր էր պահանջվում, որ չխկացներ, հիմա մենք գիտենք, թե ինչքան ճիշտ է, չէ, մեր հեռախոսներով չխկացնեն եւ անսահման քանակություն։ Եվ կամ ասենք թե կինոյի հայտնագործությունը, որ այդ պատկերները սկսում են շարժվել։ Նույնիսկ այն շարժումը, որ մենք շատ փոխաբերական ձևերով կոմպոզիցիան կառուցելու միջոցով, որ մենք ստանում էինք, ենթադրենք մի ճակատամարտի տեսարան կտավի մեջ, հիմա հեշտությամբ իրական շարժման ձևով կինոն կարող է իրական։ Եվ մենք ինչ ենք տեսնում 19-րդ դարի վերջից, մենք տեսնում ենք, որ իմպրեսիոնիստները բացվեցին այդպես բանով, մեծ ուրախությամբ բացվեցին այդ նոր արդյունաբերական աշխարհի, տեխնոլոգիական աշխարհի առջև, բայց միանգամից այդ ուրախությունն ու շփոթը միաժամանակ ի հայտ եկավ։ Արդեն մի քանի 1-2 տասնամյակ անց արվեստը մի կողմից հայտնվեց պաշտպանական դիրքերում կծկվելու, այսինքն ինքը դադարեց, հրաժարվեց այդ բոլոր գործառույթներից, համարեց, որ ինքը ունի իր ունեցվածքը, իր մի գործառույթ, որ ոչ ոք չունի, եւ այդ գործառույթը, որը ինչ էր, ինքնին ինչ որ մի բան լինել, ինքնին արվեստ լինել, ինքնին մի աշխարհ լինել, ոչ մի ուրիշ աշխարհի հետ կապ չունեցող, մենք տեսնում ենք ուրեմն արդյունության էպոխայի սկզբներին, մենք տեսնում ենք մոդեռն էպոխայի սկզբներին, մոդեռն արվեստի շրջանակներում, մի կողմից ուրեմն ոչ թե արտաքսել, ձեռքերը կապված էր արդեն, ոչ էլ կարող էր բան անել, ուզենարել չէր կարող անել, այլ կծկվել եւ դիմադրական դիրք գրավել մի կողմից, մյուս կողմից ընդվզել, ամբոստանալ, խռովություն բարձրացնել։ Որը մոդեռն արվեստից սկսած մենք տեսնում ենք այդ խռովությունները, այդ բազմաթիվ, ասենք, հուսանքները, որ առաջանում են, չէ, եթե արվեստի մոդեռն արվեստի պատմությունը անցել եք, ուրեմն բազմաթիվ հուսանքները, որ առաջանում են, մանիֆեստները, կոչերը, ուրեմն մարտակոչեր կարելի ասել նույնիսկ, այդ բոլորը այդ ապստամբությունների, այդ խռովությունների, ընդ որում միմյանց ժխտող յուրաքանչյուր մեկի կողմից նոր մարտակոչ, նոր մարտահրավեր, մենք տեսնում ենք այդ հեղափոխությունը արվեստի մեջ, բայց մի կողմից կծկվելը, մյուս կողմից ուրեմն ընդվզելը, ամբոստանալը, ինքը տեղի էր ունենում իր բոլոր միջոցներով հանդերձ տեղի էր ունենում մի մեծ, ամենամեծ, ուրեմն կարելի ասել ռազմավարական գծի ներքո, դա ուրեմն արվեստի ստեղծագործության կոնցեպտուալացումներ, հղացականացումներ, սկսած, ասենք, կուբիստներից, մենք տեսնում ենք արվեստի ստեղծագործությունը կոնցեպտուալ դիրքերից նայելու ցկտում, այսինքն ավելի ու ավելի արվեստի ստեղծագործությունը, կերպարվեստի ստեղծագործությունը, կերպարվեստը ինքնին մոդեռն արվեստի ամբողջ ընթացքում եւ ժամանակակից արվեստի մեջ ինքը ընթանում է ավելի ու ավելի հղացականացման, կոնցեպտուալացման ճանապարհով։ Եվ գալիս է ի վերջո այնպիսի մի պահ, որ արվեստի համար կարևոր է դառնում ամեն ինչ, սկսած մտադրությունից
վերջացրած այդ մտադրությունը իրականացնելու ճանապարհին առաջ եկող հետևանքներից եւ բնականաբար այդ կոնցեպտուալացումը տեղի ունենում անընդհատ հրաժարումների միջոցով եթե մոդեռն արվեստի մեջ մենք տեսնում ենք այդ հրաժարումը դասական կերպարվեստի գործառույթներից, հա, այդ ճանաչողական մնեմո, այսինքն մտապահելու հետ կապված, նշանային, ի վերջո պլաստիկական, գեղագիտական ու պլաստիկական ուրեմն բաներից, հատկանիշներից, ժամանակակից արվեստի արշալույսին արդեն 50-60-ական թվականների մենք տեսնում ենք արդեն կոնցեպտուալ մոտեցումը ամբողջովին գեղագիտականից հրաժարված, նշանայինից հրաժարված մոտեցումը իբրև հիմնական մոտեցում, միակ մոտեցում, որը որ ուրիշ բաներ է բացում, ուրիշ աշխարհներ, ուրիշ տիրույթներ է բացում, կապված նախ եւ առաջ ծավալման, արվեստի ծավալման, այսինքն արվեստի զարգացման մի հատ էքստենսիվ ճանապարհի։ Արվեստը դուրս է գալիս ինքնից տնից եւ դառնում է մի տեսակ թափառական։ Արվեստը սկսում է սահմանել ինքն իրեն, ինչպես ուզում է, որտեղ ուզում է, երբ ուզում է, ինչպես ուզում է, որտեղ ուզում է, երբ ուզում է, այսինքն արվեստը դառնում է մի շրջմոլիկ, որը հնարավորություն է ստանում համարվելու արվեստ շնորհիվ միայն այն բանի, որը իր թափառումների մեջ ձևավորում է տեղեր, տեղանքներ, շրջանակներ, հարակից, որոնք իր մասն են կազմում, իր արտաքին շերտերն են կազմում, բայց ասելով արվեստ մենք հասկանում ենք ոչ միայն կոնկրետ առարկան, ասելով արվեստագետ հասկանում ենք ոչ միայն արվեստագետին, ով ստեղծում է այդ առարկան, այլև այն ամենը, ինչ որ այս կամ այն չափով կապվում են դրա հետ։ Ինստիտուցիոնալ շրջանակ, իր բոլոր տարաբնույթ, ուրեմն մարմնավորումներով եւ շերտավորումներով արվեստի քննադատներ, կրթական հաստատություններ, արվեստի շուկա, թանգարաններ, արվեստի կենտրոններ, այդ ամբողջը այսպես թե այնպես գալիս են դառնալու այն հողը, մեծ հողը, որի վրա կատարված ցանկացած գործողություն եւ ի հայտ եկած ցանկացած առարկա շանսը ստանում համարվելու արվեստի գործ։ Բայց ամբողջ հարցը կայանում է նրանում, որ այդ ընթացքում այն որ կոչվում արվեստի գործ, կորցնում է իր դիսկրետությունը։ Այսինքն իբրև մեկ կտոր հանդես գալու հատկանիշը ու
այդ պատճառով նաև, ինչպես ցանկացած մի կտոր, մի բեկոր, որ բանա տեղափոխելի է, փոխադրելի է, այստեղից կարող ես վերցնել enter դնել, կորցնում է այդ իր փոխադրելիությունը։ Ինքը կապվում է տեղի հետ։ Եթե նույնիսկ ինչ որ մի գործ պիտի վերակերտվի, տեղափոխվի մեկ ուրիշ միջավայր, ինքը պիտի անպայման վերամտածվի, վերակապակցվի, ստեղծվի, այսինքն վերաների մի ամբողջ փունջ, վերան ո՞րն է, նորից անելը, չէ՞, այսինքն դա տեղափոխություն չի, այլ արտադրությունը մի ցանկության կամ մի մտադրության մեկ ուրիշ պայմաններում։ Նույնիսկ եթե խոսքը վերաբերվում է կերպարվեստի ավանդական ձևերին, ինչ որ մի նկարի կամ կարճական շարքի, մենք տեսնում ենք, որ կարևորը իր պլաստիկական կամ գեղանկարչական հատկանիշները չեն, նույնիսկ եթե այդպես արվեստագետը կարևորել է, այլ կարևորը թե ինչքանով են այդ հատկանիշները աշխատում այն նպատակի հետ, այն մտադրության հետ, այն համատեքստի հետ, այն տեղի հետ, որտեղ որ ինքը պիտի հայտնվեր, որտեղից որ ինքը դուրս է եկել, որի հետ որ կապակցվում է, այսինքն նայում ենք գործին, ուզում ենք հասկանալ ինքը արդյոք ինչ է իրենից ներկայացնում, որքանով մենք կարողանում մտնել հաղորդակցության մեջ, այսինքն այն, որ վերաբերվում էր կոնցեպտուալացմանը, արվեստի, ժամանակակից արվեստի ստեղծագործության զարգացման ընթացքի հիմնական ճանապարհ, դա նաև ենթադրում է իր շրջանառության ձևի փոփոխություն, այլևս ոչ թե այդպես հմայում, գայթակղություն, գրավում, ինչ որ մեկին հանդիսատեսին, այլ շփում, հաղորդակցություն, այսինքն մի լեզու, որ դիտողը պիտի տիրապետի, որպեսզի կարողանա հաղորդակցության մեջ մտնել այդ գործի հետ։ Այսինքն ինչ որ առումով դիտողը պիտի անցնի մոտավորապես այն նույն ճանապարհը մտքի հղացումից մինչև ուրեմն առարկայի ի հայտ գալը, որ ունեցել է արվեստագետը այդ գործը առաջ մղելիս։ Ուրեմն ինչ փոփոխություն է տեղի ունենում, եթե փորձեմ այսպես ընդհանրացնել։ Փոփոխությունը կայանում է նրանում, որ արվեստի ստեղծագործությունը կորցնում է իր դիսկրետությունը, կտավ լինելու, նույնիսկ եթե կտավի ձևով է գալիս, կտավ լինելու, լուսանկար լինելու, քանդակ լինելու, այսինքն ավանդական մեդիաներով լինելու այդ բանը, եւ իր մեջ ներգրավում այն ամենը, ինչ որ մինչև նկարն էր ստեղծվել, իբրև մտադրություն, իբրև որոշակի հետազոտություն, որի արդյունքում ի հայտ է եկել այդ մտադրությունը,
այսպես ասած կարիքների հետազոտություն, հա։ Եվ այն ամբողջ շրջանակը, որտեղ որ ինքը հայտնվում է։ Այսինքն խոսքը վերաբերվում է մի վիճակի արվեստի մարմնավորման, որ արվեստի գործը, եթե նույնիսկ առարկայական մասեր ունի իր մեջ, ինքը այդ չի գործ, այլ այն ամբողջ ճանապարհը, որով անցնում է ինչ որ ձևով հայտնվելու համար այս աշխարհում։ Կլինի դա նփակ, փորձարարական արվեստի կենտրոն, դա կլինի ազգային պատկերասրահ, թե որևիցե տեղ։ Այսինքն ինքը դառնում է նախագիծ։ Հա։ Պերֆորմանսի հետ կապված, եթե դու պերֆորմանսի ինչ-որ տարածք ես ընդունում, որտեղ պետք է արես, կարող ես այդ նույն պերֆորմանսը ուրիշ տարածքում անես։ Այդ ոնց որ դուք խոսեցիք այդ տեղերի տարբերության մասին, քիչ տենց օրինակի վրա էլի։ Դե պերֆորմանսը ինքը արվեստագետի ինքնացուցադրումն է եւ որևիցե ձևով կապված չէ որևիցե բանի պատկերացնենք մի բան։ Այսինքն ինքը չգիտես ոնց է առաջացել։ Առանց ոչ մի բանի հետ կապ ունենալու, ոչ մի տեսակի խնդրի, ոչ մի տեսակի վիճակի, ոչ մի տեսակի կարիքի հնարավոր է դա։ Բայց պերֆորմանսը թատրոն չի, Օթելոյի ներկայացումը չի, որպեսզի տանես, միտեղ անես։ Անում ես ելնելով ինչ-որ մի բանից։ Ասենք պերֆորմանսի բան դրսևորումներ, ասենք, հա, վերջին նորանոր դրսևորումներ, ասենք, թե ֆլեշմոբեր։ Ինչի են անում։ Որոշակի տեղում, չէ, և այն որ կոչվում է նախագիծ, արվեստի նախագիծ, որ գալիս է փոխարինելու արվեստի գործին, դա նշանակում է մի տեխնոլոգիական ճանապարհ կազմակերպելու։ Դրա մեջ ոչ միայն, այսպես ասած, էլեմենտներ կա, որը որ առարկայական ձևով հայտնվում է ինչ-որ մի տարածքում, որ տեսնելով ասում են, որ սա է, այլ դրա հետև այն ամենը, ինչ որ ոչ միայն պլանավորվել է, այլև մտածվել է, ոչ միայն մտածվել է, այլև հետազոտվել է, և հայտնվել է իր նեղությունների միջոցով, իր սահմանափակումների միջոցով, ժամանակային սահմանափակումներ, ֆինանսական սահմանափակումներ, վարչական սահմանափակումներ։ Այսինքն արվեստի գործը, արվեստի նախագիծը իբրև արվեստի գործ, ինքը ենթադրում է մի աշխատանք, որը առաջին հայացքից ստեղծագործական մասը կարող է մի տոկոս կազմում, ինչի կազմում, ինչ որ մենք ավանդական համարում ենք, ստեղծագործություն, ներշնչանքի ձևով այդպես բան եղած, հետևանս որևէ ներշնչանքի ի հայտ եկած մի արարում, ինչ որ նյութի ձևով, ինքը կազմում է չնչին մաս։ Եվ հսկայական քանակությամբ աշխատանք, հսկայական քանակությամբ ջանք, պլանավորում և մի աշխատանք, որը անհատական չի, որը որպեսզի լինի, ներգրավում է շրջանակներ, մարդկանց, ծառայությունների, հաստատությունների, և իհարկե նշան կա, նշանային կողմ կա, որ ասում են, այս
գործը սրա աշխատանքն է, այս հեղինակի աշխատանքը։ Բայց մենք գիտենք, որ այդ հեղինակը տվյալ դեպքում պայմանականորեն է համարվում այդ գործի հեղինակը, որտեղ իր հետևում եւ այն գործի հետևում, որ ինքը ներկայացնում է, լիքը բանավոր խոսակցությունների, համաձայնությունների, պայմանագրերի, նամակների, հայտարարությունների, գրախոսությունների, ռևյուների, անդրադարձների, զրույցների, հարցազրույցների, հեռուստատեսային հաղորդումների, կինոպատմությունների հետևանք է, որպեսզի ձևավորվի այն պատկերը, որը որ ինչ-որ ձևով ստեղծվում է իմ մոտ կամ ձեզնից յուրաքանչյուրի մոտ։ Ընդ որում շատ տարբերվող իրարից, որտեղ մեզնից յուրաքանչյուրը այդ բազմաշերտ գոյացությունը կարողանում է տեսնել այնտեղից, որտեղ որ ինքը գտնվում է, ոչ միայն ֆիզիկական իմաստով, այլև սոցիալական իմաստով, կրթական իմաստով, արժեքային իմաստով, ամենատարբեր իմաստներով։ Ինձ համար ասենք թե Գյումրի բիենալեն մեկ ուրիշ արժեք ունի իբրև նախագիծ, քան ձեզ համար, ձեզնից յուրաքանչյուրի համար, եւ ձեզնից յուրաքանչյուրի համար շատ տարբեր նշանակություններ ունի եւ արժեքներ ունի։ Այսինքն, երբ որ ժամանակակից արվեստի գործը վերածվում է նախագծի, արվեստի նախագիծը որպես արվեստի լինելու շարունակություն, ինքը ամբողջովին նոր իրադրության մեջ է դնում այն ամենը, ինչ որ կապվում է արվեստի հետ մեծ հաշվով։ Նախ մենք դադարում ենք արդեն ասացի եղանակի հետ կապված, մենք համարում ենք, որ այո, այս հեղինակինն է, ենթադրենք Արթուր Պետրոսյան, բայց մենք Արթուր Պետրոսյան ասում ենք, հասցեագրում ենք, որպեսզի մենք կողմնորոշվելու հնարավորություն ունենանք, հասցե ունենանք, բայց այդ Արթուր Պետրոսյան հեղինակի ստեղծած գործի այդ բաղադրությունը եւ մասնակցությունը այլ անձանց, որքանով մենք կարող ենք տեղորոշել, սահմանել, նույնիսկ եթե չենք կարող, դա չի նշանակում, որ որպեսզի այդ գործը նախագիծը իրականացներ, ինքը անկարող Արթուր Պետրոսյանը կարող էր խուսափել այդ տեսակի բաներից, հարաբերություններից։ Մի փոքր պատմական էքսկուրս անեմ, Արթուր Պետրոսյանը առջև նա նստած, Հովհաննես Մարգարյանին անդրադառնա, Հովհաննես Մարգարյան 90-ական թվականներ, անկախությունը նոր է եղել, Հովհաննես Մարգարյանը մեր շատ լավ հայտնի, չեմ ասի, տենց հայտնի, առավել, ես 30 տարի առաջվա բանով եմ խոսում, առավել ուրեմն այդպես հեռանկարային երիտասարդ գեղանկարիչներից մեկն էր համարվում 80-ականների կեսերի, 90-ականների սկզբներին։ Եվ հանկարծ Սովետ միությունը փլուզվում է եւ հայտնվում է այնպիսի մի հաստատություն, ինչպես նորարար փորձառական արվեստի կենտրոնն է,
որտեղ ոչ թե որ գեղանկարներ չէին ուզում ցուցադրել, այլ որտեղ որ հնարավոր էր, ասենք, վիդեո ինստալյացիաներ իրականացնել։ Եվ Հովհաննես Մարգարյանի ձեռքին հայտնվում է մի տեսախցիկ, որը որ ինքը չգիտի ոնց պիտի գործածի։ Եվ Արթուր Պետրոսյանն էլ այն ժամանակ դեռ երեխա էր, ասենք, որ կողքից խորհուրդ տար։ Բայց ինքը մեր լավագույն գեղանկարիչներից մեկն է, այն ժամանակվա այդ սերնդի, որ ամբողջ կյանքում յուղաներկի հոտ է քաշել եւ վրձինների տարբեր չափսերի եւ տարբեր կտրվածքի կլոր լինի թե քառակուսի լինի թե ինչ չափսի լինի թե ինչ բազից պատրաստված այդ ամբողջ բանը եւ սերը եւ կապվածությունը պատկերացրեք վիդեոկամերան մտնում է մի կողմից մյուս կողմից ինքը գիտի որ այն արագությունները որ ուզում է իր գործով ցույց տա վրձնով չի հասցնում այդ արագությունների հետևից եւ պիտի անցնի վիդեոկամերայի որից որ ինքը մեծ հաշվով բան չի հասկանում ես Հովհաննես Մարգարյանի օրինակը բանով բերեցի այդպես օրինակի համար բերեցի սա վերաբերվում է մեր սերնդի արվեստագետներից առավել ականավոր արվեստագետներից շատերի ովքեր որ Դիցուկ Արման Գրիգորյան ովքեր որ այդ առաջին փուլերում ասենք 90-ականների սկիզբ կամ կեսեր երբ որ սկսում են վիդեոյով աշխատել իրենք շարունակում են ժիվոպիս գեղանկար անել վիդեոկամերայով Այն էլ օգնությամբ այն ժամանակվա, ասենք, Արթուր Պետրոսյանի, որ կարող էր ասել, որ կնոպկաները սեղմ են, կամ հետո մոնտաժ անելուց ոնց մոնտաժ անեն, եւ այն։ Եվ ինչի հնարավոր էր նպատակում դա ցուցադրել։ Ես իմ անձնական օրինակի վրա կասեմ։ Երբ որ առաջին անգամ 2-3 հոգով մենք մտանք նորար փորձարական արվեստի շենքը, այդ տարածքը տեսնելու դեռևս չկար, նպատակը չկար որպես այդպեսի։ 92 թվականի ուշ աշունն է, 93-ի սկիզբ կա։ Ես մեծ ցուցահանդեսներ գոնե էքսպոզիցիա անելու փորձ ունեի, հսկայական փորձ, չնայած դեռ ընդամենը 10 տարի էլ չկար, որ ես բանի մեջ էի, արվեստի դաշտում էի, բայց մեծ փորձ ունեի, գոնե մի քանի մեծ էքսպոզիցիաներ էի արել նկարիչների միությունում եւ հետո ամբողջ երրորդ հարկի այդ բաններ։ Ես շվարեցի, ես ասացի, որ այստեղ ոչինչ չեմ կարող անել։ Կարծես թե այդ շենքը մեզ տվել էի, ես էլ շվարում էի, չփոթված էի, թե ոնց պիտի անեմ այդ աշխատանք, որտև այնպիսի բարձրություններ ուներ, այնպիսի ծավալներ ուներ, այնպիսի բաժանումներ ուներ, գոնե այն ժամանակ ինձ անհետ թվացող, որ ես ասում էի, որ նույնիսկ երրորդ հարկի փորձ ունենալով, երրորդ հարկ, որ կարողանում էր նկարիչների միության մուսկայական այն ժամանակվա բաներով, էլի տենց բարձր, հա, որ կարողանում էր լցնել, ես ասեցի, տղերք, եթե իմ վրա հույս եք դնում, ով էր, երանելի արդեն Սամվել Մանվել Բաղդասարյան եղբայրներն էին, Անդրեասյան Կարենն էր, նպակ չկար, ինձ ասում էին, թե մենք ինչ պիտի անենք, ես էլ ինչ-որ բաներ էի մտածել, այդ թվում նաև տարածքներ էին, ես ասում, ես ոչինչ չեմ կարող անել,
Ես չգիտեմ այդ տարածքները ոնց կարող եմ լցնել։ Ինչպես է հնարավոր այդտեղ ցուցահանդես անել մեծ հաշվով։ 92 թվական։ Գիտեք ինչ էր դա։ Պատերազմ։ Սովետ միությունը հենց նոր էր փլուզվել։ Հոսանքը օրական կես ժամից մի ժամ էր։ Լուցկու տուփը վերցնել սեղանի այս ծայրից մինչև մյուս ծայր տեղաշարժել, ես հիմա փոխաբերական բանով եմ ասում, թվում էր անհնար։ Ու այդ պայմաններում հսկական քանի հազար քառակուսի մետր անհեթեթ ծավալներով այդ շենք, երրորդ հարկը արդեն ուժասպառ էր լինում, գոնե ինձ համար արդեն չկար, ես արդեն ձեռք էի քաշել։ Հիմա, որովհետև ես մտածում եմ, որ այդ գեղանկարները կամ այդ օբյեկտները ես ինչ պիտի անեմ։ Չկար վիդեո, ինստալյացիաներ չէին կանում պրակտիկորեն։ Ինչ որ ասամբլաժներ տակ բաներ պահանջող, այդ տեսակի բաներ, բայց ուրիշ բան չկար։ Նփակ եկավ, այդ տարածքը ստացվեց ի վերջո, դրանից մի 2-3 տարի հետո, այս իմ նկարագրածից հետո, գումարներ դրվեց, տեխնիկաներ գնվեցին, պրոյեկտորներ, վիդեոկամերաներ, նաև ու Արմանը Գրիգորյան, Հովհաննես Մակարյան, Կարինեն Մացակյան եւ այսպես կարողացան շատ հեշտությամբ, եկեք տեսնենք շատ փոքր տարածք է տարածքը։ Շատ փոքր տարածք է։ Բայց պատկերացրեք, որպիսի Արման Գրիգորյանը կարողանար մեկ հատ վիդեո պերֆորմանս հասցներ, որ նփակում երևար, պիտի ճարեր վիդեո կամերա։ Այսինքն պիտի մեկի, որ ունի։ Գուցե նաև մեկ երկրորդին, որ գիտի աշխատացնել։ Պիտի մերկանար կամ չգիտեմ ինչ աներ, որտեղ պերֆորման ինքն է մեջ։ Կամ պիտի կարդա ինչ-որ բաներ պիտի ասի, իր ձայնը պիտի գրվի։ Պիտի լինի մեկ ուրիշը, որ մոնտաժ է անում։ Եվ ասենք թե կուրատորը Էդվարդ Բալասանյանն է և չի հավանում։ Ասենք շատ ազգայնական գործ է կամ ապազգային գործ է։ Այսինքն այն արտադրանքը, որ վիդեո պերֆորմանսի տեսք ունի, պրոյեկտոր միացրած է, ինչ-որ պատկեր է երևում, էլի, և այդ պատկերի մեջ ինչ-որ բովանդակություն կա, ինչ-որ ուղերձ ունի դա, անցնում է այդպիսի ճանապարհներով։ Այսինքն այն ուղերձ, որ իր մեջ ունի, այդ ուղերձը իր մեջ պարունակում է այդ ամբողջ ճանապարհը անցած։ Ինչու է Արման Գրիգորյանը դիցուկ ցույց տալիս մի վիդեո, ինքը լինելով գեղանկարիչ, տեսնում ես, որ իր արած վիդեոն գեղանկարչական վիդեո է։ Վիդեո չի, վիդեոյի իմաստով։ Այսինքն այդ ամբողջ փոխակերպումները սոցիալական, տեխնոլոգիական, մեդիա, գաղափարաբանական, այդ ամբողջ փոխակերպումները գալիս են այդ նախագիծը անցնում է այդ ամբողջ փոխակերպումների միջով, որպեսզի ինչ որ մի տեսքի մեջ հայտնվի, երբ որ հայտնում է այդ տեսքի մեջ, այն բովանդակությունը, որ ինքը բերում է, կրում է այդ ամբողջ անցման դժվարությունները,
գրում է այդ ամբողջ անձնական նեղությունները եւ այդ նեղություններն է որ փոխանցում է դիտողին նեղություն ասելով արևմտահայերեն եմ ասում դժվարություններ ստիպողություններ հարկադրական այդպես բաներ գործողություններ եւ դա սկսում է ընկալվել իբրև նախագիծ մի նախագիծ որը կոլեկտիվ աշխատանք է ըստ էության թեպետ ունի հեղինակ Արման Գրիգորյան որտեղ իր մեջ պարունակում է այդ ամբողջ տեխնոլոգիական ամբողջ դիսկուրսիվ համատեքստը որի միջոցով անցել է ինքը բայց սա նշանակում է որ մենք պիտի նայենք նաեւ այդ ամբողջ համատեքստը իր բաղադրությամբ այն ամբողջ սոցիալական կազմով մարդկանց ներկայությամբ, որոնք որ մասնակից են դարձել դրա։ Լավ, օքեյ։ Ես ուզում եմ խոսել մի քիչ հետևանքների մասին այս տեղի ունեցածի երբ որ արվեստի գործը դառնում է արվեստի նախագիծ թե ինչ հետևանքներ ունի սա ոչ միայն արվեստի համար այլև կյանքի համար կամ մարդու համար մեր կյանքի համար, հասարակության կյանքի համար ինչ է նշանակում, ինչ հետևանքներ ունի։ Արդեն իսկ դրա հետևանքները մենք տեսնում ենք այդ փոփոխությունների պայմանների մեջ, որ արվեստը ինքը սկսում է դառնալ մի բան, որը դասական իմաստով, որ նայում ենք արվեստի ստեղծագործությանը, չես կարողանում ոչ մի բանի հետ համեմատել։ Այսինքն արվեստը դառնում է մի բան, որ ոչ մի բանի նման չի։ Սա խնդիր է, ասենք, եւ այն մարդկանց համար, ովքեր կոչվում են արվեստաբաններ, դասական իմաստով։ Եվ խնդիր է այն մարդկանց համար, ովքեր որ չեն կոչվում արվեստաբաններ։ Այսինքն սովորական մարդկանց համար ճանաչելու։ Ինչպես ճանաչես մի բան, որ ոչ մի բանի նման չի։ Այսինքն հասարակության համար կանգնում է, հասարակության առջև կանգնում է այն նույն խնդիրը, որ արվեստը, կերպ արվեստը իր արշալույսի փորձել էր եւ կարողացել էր լուծել։ Որն էր դա պատկերել, դիմանկարել, նկարագրել մի բան, որը որ պետքա մտապահել, որը որ պետքա ճանաչել, որը որ պետքա գործածել իբրև մի առարկա, որ միացնում է բոլորին իրար, որ ստեղծում է համայնք, հանրություն։ Այսինքն, այդ նույն խնդիրն է կանգնում։ Այսօրվա արվեստի
սիրահարների արվեստաբանից սկսած սորական մարդուց ավարտած։ Երբ որ իրենք իրենց մեջ չեն գտնում միաժամանակ այդ ճանապարհը անցնելու բախտը չեն ունենում կամ ուժը չեն ունենում կամ հետ ընկած են լինում մի ձևով բայց սահմանելու կարիք կա որպեսզի մի բանը հասկանաս պիտի սահմանես ասենք օրինակ ինչա ժամանակակից արվեստ ահագին երկար ժամանակ սահմանվում էր ինչա ժամանակակից արվեստ տեսական մակարդակի վրա, գաղափարական մակարդակի վրա, էսթետիկական մակարդակի վրա, այն ժամանակակից արվեստի բոլոր այն դրսևորումները, որոնք որ կապ չունեին մոդեռն արվեստի մղումների հետ, այդ քննադատական, ժխտողական, ոչ միայն կապ չունեին, այլև ամեն ինչ համարում էին արվեստ։ Եթե արվեստագետ ասել ասա արվեստ, ուրեմն արվեստ, չէ՞։ Ասենք այդ մասին կարող էր Մարսել Դյուշանը ասել, ամեն ինչ արվեստ է։ Կամ ով արվեստագետ է, հա, ծոր բույսներ ասում, բոլորը արվեստագետ են։ Այդ ժամանակակից արվեստի ուրեմն սահմանումներն էին։ Ամեն ինչի մեջ արվեստ տեսնել, բոլորի մեջ արվեստագետ տեսնել։ Տեսաբաններ ավելացնում էին դրան, որ նաև պետքա ոչ միայն հռչակել, այլև անհրաժեշտ է ինչ-որ մի կառույց, որը ընդունում է այդ հռչակումը։ Կլինի հաստատություն, կլինի արվեստաբան, այո, արվեստագետը կարող է հռչակել շատ գեղեցիկ կերպով, բայց պետք է հաստատություն, որը որ կընդունի այդ հռչակումը։ Այսինքն տեղի կունենա հռչակման օրինականացում։ Նոտավորապես սենց մի բան է ժամանակակից արվեստը։ Եվ թանգարաններ սկսեցին նույնիսկ ստեղծվել, լիքը կենտրոններ սկսեցին ստեղծվել ժամանակակից արվեստի, չէ՞, եթե քաղաքը քաղաքի նման է, ուրեմն ժամանակակից արվեստի կենտրոն պիտի ունենա, չէ՞։ Գյումրիում էլ արել էին, շատ սիրուն բաներ, այդ ուրեմն թափանցիկ պատերով, ցելոֆանի պատերով, ուրեմն ժամանակակից արվեստի կենտրոնը շատ լավ աշխատանք էր, շատ հավանեցի, ինչու հավանեցի դա, որովհետև գալիս է կանխատեսելու այն ինչ որ հիմա ասենք թե ժամանակակից արվեստին ասպարեզում սահմանում է, որ ժամանակակից արվեստը այսօր դա այլ բան չի, քան ժամանակավոր արվեստ։ Ժամանակավոր արվեստ գիտեք ինչ բան է։ Չէ՞։ Այսինքն այսօր արվեստ է։ Բան արվեստ չի։ Այսօր էլի կարող արվեստ դառնալ։ Ժամանակավոր բան։ Ի տարբերություն ինչերի եգիպտական բուրգերի, չէ՞։ Որոնք որ անժամանակ են, մշտենջենական են, հավերժության հետ կապում, այսինքն դասական արվեստի կամ արխայիկ արվեստի հավերժության ձգտումները, դասական արվեստի պատմական ձգտումները, մտապահել հիշում եք, չէ՞, այսինքն պատմությունը արձանագրել, և մոդեռն արվեստի արդիական ձգտումները այս պահի մեջ լինելու, ժամանակակից արվեստի ձգտումները ամենտեղ լինելու և ամեն ժամանակ լինելու մի կողմից, մյուս կողմից ոչ միտեղ չլինում, ոչ միտեղ չլինում։
ոչ մի ժամանակում չլինելու, որ հանգեցնում է նրա ինչ որ կոչվում է ժամանակավոր արվեստ։ Այսինքն այդ նույն տրամաբանության, այդ նույն ալգորիթմի մեջ, եթե արվեստը դառնում է ժամանակավոր, արվեստագետը ժամանակակից ինչ է դառնում? Ժամանակավոր արվեստագետ։ Ինչն է պատճառը։ Եվ այս վիճակի հետևանքները ո՞րն են։ Մի ժամանակի մեջ, մի իրականության մեջ, որտեղ ամեն ինչ եւ բոլորը ժամանակավոր են։ Այս ժամանակավորությունը ընդ որում չի վերաբերվում կրոնական այդպես բանի աշխարհիկ կյանքի ունայնության կամ բանի այն կյանքի հավերժության այս բանի մեջ չի, այլ ժամանակավոր այս աշխարհի մեջ։ Բացի ժամանակից։ Ժամանակավոր այս աշխարհի մեջ։ Դարձյալ խոսքը վերաբերվում է տրանսֆորմացիայի մեծ փոխակերպման, մեդիա փոխակերպման։ Մի կողմից, մյուս կողմից վերադարձի այն նախնական գործառույթներին արվեստի, երբ որ արվեստը դեռևս արվեստ չէր, լինելով հանդերձ իր անունը արվեստ չէր։ Մեդիայի հետ կապված։ Ուրեմն արվեստագետը նա է, ով ինչ որ մի բան ստեղծում է, չէ՞։ Արվեստասերը նա է, ով այդ ստեղծածը, այսպես ասենք, սպառում է։ Ստեղծել ամենատարբեր ձևերով, հնչյուններով, կավով, տեքստով, գրով, պատկերներով եւ այլն եւ այլն։ Եվ սպառել այդ ամենը։ Մեր տեխնոլոգիական զարգացումը բերել է նրան, որ հենց հիմա ստեղծագործում ենք։ Այսինքն ուղերձներ ենք իրար ուղարկում մեր սմարթֆոններով։ Ինչ որ մեկն էլ սպառողն է Սյուզի։ 5 րոպե հետո իրադրությունը կփոխվի։ Ուրեմն մենք տեսնում ենք գրող եւ ընթերցող։ Այսինքն այս դերաբաժանումը արվեստի ստեղծող եւ սպառող դառնում է ժամանակավոր նշանակում է նաեւ օպերացիոնալ։ Այսինքն արվեստագետի արվեստի դիրքը դառնում է օպերացիոնալ։ Այս պահին դու արվեստագետ ես, հաջորդ պահին դու արվեստագետ չես։ Այս պահին դու գրող ես, մյուս պահին ընթերցող ես։ Այս պահին երաժշտություն ես ստեղծում, այն պահին նույն մարդը եւ իր զրուցակիցը իրենց տեղերը փոխում են։ Սա չի վերաբերվում միայն արվեստին իրականում, սա վերաբերվում է սոցիալական գործունեությունների ամենատարբեր նշանների մեջ տեղի ունեցող այդ փոխանակումներին եւ փոխակերպումներին միաժամանակ։ Բայց առաջ է գալիս այդ գոյաբանական խնդիրը ճանաչելու ինչ բան է արվեստը։ Այն վիճակում, երբ որ արվեստը ոչ մի բանի նման չի։ Մի կողմից ճանաչելու, մյուս կողմից հասկանալու, թե որն է
արվեստի դերը հասարակության կյանքում, մարդկության կյանքում, համայնքի կյանքում դեր ունի, թե դեր չունի։ Մի կողմից մոդեռն էպոխայի հետ կապված ասում եմ, որ դերերը կարծեք թե ամբողջովին կորցնում են, չէ՞։ Այդ մտապահման դեր, ճանաչման դեր, բանի գայթակղության դեր, գրավման դեր, իսկ կողմից դերերը շատ ալում են, շփման դեր, հաղորդակցության դեր, դեր, ոնց որ հիմա մենք ենք անում, չէ՞, այսպես իրար հետ, հիմա մենք բան ենք ստեղծում, կամերան էլ նկարում է այդ ստեղծածը, գիտելիք ենք, այսպես ասենք, արտադրում, որը արվեստի գլխավոր դերերից մեկն է, ժամանակակից արվեստի, գիտելիք արտադրել եւ կրթություն, կրթական գործառույթ իրականացնել։ Բայց ճանաչման խնդիրը մեծ իմաստով դերի ճանաչման խնդիրը գոյաբանական առումով կանգնած է հասարակության, մարդկության կյանքում, որտեղ այն սիմվոլիկը, որ արվեստ ուներ, խորհրդանշականը, որը արտահայտվում էր մի հատկանիշով, որ բաժանումներ էր բերում, որներ այդ հատկանիշը, բացառիկություն, չէ՞։ Երբ որ արվեստ ասում ենք, բացառիկ մի բան ենք հասկանում։ Երբ որ արվեստագետ ասում ենք, բացառիկ մեկին ենք հասկանում։ Հիմա երբ որ ամեն ինչ արվեստ է, եւ բոլոր արվեստագետ են, ու ոչ մի բան արվեստ չի, ոչ մեկ արվեստագետ չի, կամ ամեն ինչ ժամանակավոր է, այս պահին ես արվեստագետ եմ, հաջորդ պահին ես արվեստասեր եմ եւ տեղերն են փոխվում է, այդ սիմվոլիկը կարծեք թե անհետացած է, անհետանում է, պետք է մեզ արդյոք այդ խորհրդանշականը, մեծ հաշվով իբրև արվեստի գործառույթը պետք չի, ոչ թե պետք է, թե պետք չի, այլ ինչպես է հնարավոր այդ խորհրդանշականը, որպես այդպիսին պահպանել, իբրև մարդկային կյանքի գլխավոր ցուցիչ, որտեղ միայն մենք ինչով ենք տարբերվում ոչ մարդուց, նրանով, որ մենք սիմվոլիկ ենք կարողանում ձևավորել, ստեղծել, սիմվոլիկ ենք կարողանում արտադրել, այսինքն մի բան, որ չունի այդպես պրակտիկ կիրառական նշանակություն, չենք կարող ուտել, չենք կարող հագնել, չենք կարող եսի ինչ անել, այլ իրենք պատկերներ են, մեր պատկերները, մենակ մենք որպես մարդ կարիք ունենք պատկերների նայելու, ոչ ոք պատկերների նայելու կարիք չունի, այդ սիմվոլիկան է, որ մարդուն որպես մարդ է պահում, ինչպես պիտի արվեստը պահպանի այդ գործառույթը, երբ որ հատկանիշը արվեստի բացառիկը ստեղծելու, արվեստագետի բացառիկը լինելու, ուրիշներից առանձնանալու, ինքը սկսում է ոչ թե երերուն դառնալ, այլ գոլորշիանալ։ Այս հարցն է, որ դրված է արվեստի առջև, այս հարցն է, որ դրված է մարդկության առջև։
եթե արվեստը հավերժության մասին չի պատմում, ինքը իր լինելով հավերժությունը չի, որ մատնանշում է, երբ որ արվեստը այլևս պատմական չէ, ժամանակը չի, որ գրանցում է, երբ որ արվեստը արդիական չէ, արդիականությունը չէ, որ արձանագրում է, որպեսզի հետո դառնա պատմական, երբ որ արվեստը փոփոխական է, երբ որ պատկերը չունի հեղինակ, այդ պատկերի հեղինակը ենթադրենք այդպես գնդաձև կամերա ունեցող դրոնն է, որ ստեղծում է այդպես 360 աստիճանանոց տեսարաններ, եւ իբրև այդպես իբրև զոնդ կարողանում է ներթափանցել անթափանցելի տեղեր, ինչ դեր պիտի շարունակի ունենալ արվեստը, եւ սա ենթադրում է ոչ հեղինակային առաջադրանք, ոչ հեղինակային խնդիր, ենթադրում է կոլեկտիվ առաջադրանք, հեղինակային ասացի անձնական, անհատական խնդիր, այլ կոլեկտիվ խնդիր, եւ ենթադրում է ստեղծագործություն, որտեղ ստեղծագործությունը այլ բան չէ, քան խնդիր լուծելը։ Թե ցանկացած խնդրի լուծում նշանակում է ստեղծագործել։ Արվեստագետի առաջ անդադ այդ ստեղծագործում է ոչ թե նրանով, որ իր առջև կտավ կա եւ ինքը ունի ներկա պնակ եւ ունի վրցին եւ այլն, այլ ստեղծագործում է այն ինչ որ ինքը չունի։ Ստեղծագործում է այն պահին, երբ որ կարողանում է լուծում գտնել իր չունեցածի, լուծումներ կարողանում է գտնել։ Լուծումը տա իր չունեցածի։ Ասենք թե դա բանի ինչ իմանամ, ուտվերդիտելի ոնց էր, ֆիքսատորի կամ չգիտես ինչի պակասությունն է։ Ես ծիծաղս եկավ։ Հիշեցի Ավետիք Լավերդյանին, որը գեղանկարներ է նկարում ֆանտաստիկ, բայց նրա մի 15 տարի առաջված նկարած նկարը հենց հիմա էլ թաց է։ Այսինքն գեղանկարներ է նկարում, որ միշտ թարմ են, միշտ կարելի է դիպչել եւ ներկը կարող է մատիտ վրա մնալ կամ սկեստիտ վրա մնալ։ Սա հումորի եւ լրջության արանքում արված մի դիտարկում էր, ուրեմն ստեղծագործել, լուծել այդ խնդիրը, թե ինչ է արվեստը, կոլեկտիվ իմաստով, նշանակում է ստեղծագործել, կոլեկտիվ ստեղծագործել, այսինքն արվեստը մի բան է, որ գալիս է ստեղծելու այդ կոլեկտիվը։ Մի բան է, որ գալիս է ստեղծելու այդ կոլեկտիվ կյանքը։ Իրար հետ ապրելու հնարավորությունը։ Ոչ միայն իրար հետ ապրելու հնարավորությունը, այլ ընդհանրապես ապրելու հնարավորությունը։ Ուրեմն կյանքի եւ արվեստի այս փոխհարաբերությունը ինքը դառնում է ոչ թե երկու տարբեր առարկաների առնչություն, այլ մի ամբողջություն, մի գործողության, արարողական մի գործողության մի ամբողջություն, որի սահմանները կյանքի եւ արվեստի հնարավոր չէ տարանջատել, հնարավոր չէ, ասենք, սոխի պես ամեն մի շերտը համարել սա արվեստ է, այս տակի շերտը
ենթադրենք կյանքն է, մյուսը հաճեց մեկ ավելի արվեստի է նման։ Եվ այս փոփոխությունը մեծ հաշվով արվեստի գործի, արվեստի ստեղծագործության փոփոխությունը իր պես ստրատեգիական զարգացումներով, արվեստի նախագիծ դառնալով, հետո այդ նախագծից այն կողմ արվեստի լինել չլինելու այդպես վիճակը երերուն դարձնելով, ինքը հանգեցնում է նրան, որ այսօր մենք արվեստը այլ կերպ չենք կարող, արվեստին այլ կերպ չենք կարող վերաբերվել, քան որպես մի միջոցի, որ մեզ թույլ է տալիս ապրել ստեղծագործաբար, այսինքն գտնել ապրելու հնարավորություններ այն պայմաններում, որտեղ թվում է, թե այլևս հնարավոր չի ապրել։ Ուրեմն արվեստը մեզ համար այդ տեսակ գործիք է դարձել, գոյաբանական գործիք, մեր գոյությունը շարունակելու, մեր գոյությունը հորինելու գործիք, իբրև մարդ առանձին վերցրած և իբրև մարդկության, ընդհանրապես մարդկություն, բոլորով հանրությամբ, համայնքով, ամբողջ աշխարհի մարդկությամբ միասին վերցրած։ Եղավ մի բան, որ իմ խոսքի մեջ ձեզ անհանգստացրեց, կամ շփոթեցրեց, բա որ այդպես ասում ես, բա մենք հիմա ինչ պիտի անենք, այս տեսակի բաներ եղավ, կամ ավելի կոնկրետ բաներով, Սյուզին ասում էր օրինակ, բերեք արվեստի վրա, կոնկրետ ոնց ար լինում, որ արվեստի գործին արվեստի նախագիծ հերիք չի, արվեստի նախագիծն էլ դեռևս համարում ենք արվեստ։ Երկու հատ բայց։ Ուզեի ոչ թե ձեզ հարցեր տալ, այլ այստեղ նստած այ օրինակ հիմա ձեր մտքում ինչ-որ մի ստեղծագործություն առաջացավ, որը որ ինքը նախագծի գործներ է։ Ոչ թե որ կտավի վրա անես, կամ չգիտեմ, ալյումինի վրա չորասեղոր, չգիտեմ, անես գրաֆիկա, այլ ինքը լինի ինչ-որ նախագծային մի բան, տենց ինչ-որ միտք առաջացավ։ Ես Սյուզի ասածը մի փոքր մեկնաբան եմ, Սյուզի հարցը շատ այդպես ջրգրիտ էր ձևակերպված, թիրախային և նաև մի տեսակ կրթական ու մանկավարժական, ինչը շատ լավ է, բայց դա իր մեջ վտանգներ է պարունակում միաժամանակ այդ հարցը, և կարող է տպավորություն առաջացնել, որ խոսքը վերաբերվում է միջոցին կամ խոսքը վերաբերվում է ձևաչափի ստեղծագործության։ Ես քիչ առաջ ասացի, որ ստեղծագործությունը առաջանում է այնտեղ, որտեղ որ կա խնդիրներ լուծելու։ Դա կարող է առաջանալ կտավի առաջ, երբ որ դու կտավ ունես, նկարակալ ունես ու ոչ մի նույնիսկ գիծ քաշելու մատիտ չունես կտավի վրա։ Օրինակ Գրիգոր Խաչատրյանը այս տեսակի մի բան ունի, չնկարված նկարների շարք։ Դատարկ կտավներ են, 6 հատեր թե 7 հատեր։ Եվ ինչպես էլ առաջացել է չնկարված նկարների շարքը, երբ որ ինքը 91 թվականին դադարեցրեց ընդհանրապես նկարել, բայց կտավներ, ժամանակի երբ որ նկարում էր, մոտը մնացել էր։ Եվ ինչ պիտի աներ, երբ որ չի նկարում, բայց ունի կտավներ, առաջանում են չնկարված նկարների ուրեմն շարք։ Դատարկ կտավների 1-2-ն գնեցին կախված է պատերին տարբեր կոլեկցիոներների
կարող ենք ասել ավանդական մեդիա է, չէ՞, համենայն դեպս ոչ ոք չի կարող ասել, որ կտավ չի։ Լուծումը գտնել խնդիրը լուծել կարիքից դրդված անել արվեստի գործառույթներից մեկը հիմնական դա կոմպենսատորական գործառույթն է, այսինքն փոխհատուցման։ Ինչն է փոխհատուցում։ Մեր սահմանափակությունը, մեր կյանքի սահմանափակությունը։ Գալիս է մեր կյանքի սահմանափակությունը լրացնելու։ Այսինքն արվեստը այն է, ինչ որ մենք երևակայում ենք, որ չենք կարող ունենալ, որտեղ մեր միջոցները մեր կյանքը սահմանափակ է, բայց կարող ենք երևակայել, եւ եթե մեր երևակայությունը մի ձևով կարողանանք ամրագրել, ֆիքսել, ինքը կդառնա արվեստ։ Խոսքի միջոցով, կամ լռության միջոցով, կամ բացակայության միջոցով, այստեղ գալիս Սյուսիկը պատմում է, որ ինչ որ մի դասախոս եկել է իմ նման ինչ որ ենթադրենք, եթե ես գայի այստեղ, կամերան միացվեր, ամեն ինչ միացվեր, մի ժամ ու կես, եթե պայմանավորվել ենք, ես լռեի, ոչինչ չասեի ու գնայի։ Կլինեի Ջոն Քեյջ կամ ինչ որ մեկ ուրիշը, չգիտեմ։ Ես խոսում եմ բանի մասին, ես խոսում եմ երևակայությունը ֆիքսելու մասին։ Չէ՞ որ դատարկությունը մեր երևակայություններից մեկն է։ Լռությունը, կատարյալ լռություն կամ կատարյալ դատարկությունը մեր երևակայած բաներից մեկն է։ Ժամանակի կամ տարածության կերպարներից մեկն է, որ հաճախ մենք սևեռվում ենք դրա մեր սևեռումներից է։ Այսինքն ստեղծագործությունը իհարկե մեդիաների նոր մեդիաների զարգացումը, մեդիաների ներթափանցումը մեր կյանքը գլխի վայր շրջում է։ Եվ մենք հայտնվում ենք մի իրադրության մեջ, ոնց որ թե ինչպես ասենք, թե սոցիալական կյանքերն են, չէ՞, մեր կյանքը կայքերն են մեր կյանքը փոխել, մեր կյանքի հսկայական մասը սոցիալական կայքերում ենք անցկացնում, իսկ ոմանք միայն այնտեղ են ապրում, կան մարդիկ, որ միայն սոցիալական կայքերում են ապրում, բայց արվեստը այն բանը, որ կար մոդեռն էպոխայի մեջ ձևավորված, այդ ըմբոստացումը, ընդվզումը, դիմադրությունը, արվեստը այդ կետերից է, ստեղծագործությունը մեծ իմաստով, այդ կետերից է դիմադրության, ոնց կարելի է գտնել միտեղ այն աշխարհում, որը որ սոցիալական կայքերի մեջ չի, բայց ոչ էլ ֆիզիկական իրականությունն է, որ այդ ինչ աշխարհ է, ոնց կարող ես այդ աշխարհը ստեղծել գտնել, որտեղ ակնհայտորեն ինչ որ ես ասում եի արվեստը ժամանակակիցից վերածվել է ժամանակավորի, արվեստագետը ժամանակակիցից դարձել է ժամանակավորի, դա մեկ չափով պայմանավորված է տեխնոլոգիական դետերմինացածությամբ, այսինքն որոշվածությամբ, ուզած չուզած, սոցիալական ցանցում դու պիտի գրառում անես, ուզած չուզած, քո ընկերը որպեսզի հասկանա դու ինչ ես ասում, ոնց ես, ոնց չես, ոնց ես ապրում, ոնց ես ուզվում, պիտի կարդա քո գրառումը։ Հետո ինքը պիտի արձագանքի, հետո դու իրեն պիտի արձագանքես, այսպես շարունակ։ Այսինքն սոցիալական մեդիան այդպես կոշտ բանի մեջ, շրջանակի մեջ է դրել, տեխնոլոգիական, կոմունիկացիոն, և արվեստն ինչպես կարող է զանցել, դիմադրել, հաղթահարել, պայքարել դրա դեմ, այսինքն ինչպես կարող է դիմադրել ժամանակավոր արվեստագետ իր ժամանակավոր լինելու դեմ, դու կարող ես
ասկետական կյանք վարել, դու կարող ես սոցիալական ցանցերում չլինել, դու կարող ես մերժել ընդհանրապես ունենալ սմարթֆոն, դու կարող ես մերժել ունենալ հեռախոս, կարող ես գնալ ապրել դաշտում կամ քարանձավում կյանքի այսպես ընտրություն է կամ մարդիկ մեր իրականության մեջ որ տեսակ ընտրություն են կատարում մեր ասելով ժամանակակից քաղաքակրթական իմաստով ոչ թե իմ շրջապատում որ դիմադրում են ասենք թե Ագամբեն հրաժարվում է բջջային հեռախոս ունենալ հայտնի փիլիսոփաներից մեկը այսինքն կարիքը ինչ է ինչ որ բանի պակասություն չէ հենց որ ձևակերպում ես ինքը դառնում է խնդիր դրա համար շատ կարևոր է ձևակերպելը երբ որ խնդիր է դառնում դու փորձ ես անում գտնել լուծումներ երբ որ գտնում ես լուծումը դու ստեղծագործում ես մտցնում իհարկե ես չեմ խոսում այդպես բաների մասին, հա, տեսությունների մասին, երբ որ խնդրի լուծման ձևեր կան, հա, այդպես մեկ անհայտով հավասարում կամ երկու անհայտով հավասարում եւ այլն, այլ խոսում եմ այն անաղարտ վիճակի մասին, երբ որ դու ձևակերպում ես, խնդրի լուծումներ չունես այդ քո բանի մեջ, գիտելիքների, կրթությունը չի, այսինքն դու զրոյից ես սկսում, բայց գտնում ես այդ լուծումը։ Ուրեմն խնդրի լուծում ես օպերացիոնալացնում եմ ասածս իհարկե այսինքն ինչ որ գործողությունների շղթա եմ մատնանշում երբ որ ասում եմ խնդիր լուծում գործողությունների շղթա արդյունքը շատ կարևոր է արվեստի համար արդյունքը դա ուրեմն իմ վերջին այդպես բանով ինչի հանգրվան, ինչի եկա, արդյունքը դա ուրեմն կյանքն է կամ կյանքի շարունակությունը այսինքն ճշմարտությունը ինչի է դες նույնան ինչն ես համարում ճշմարտությունը ինչքանով այդ արվեստագետի ստեղծագործելու արդյունքը ինքը իր մեջ ճշմարտություն է պարունակում մի ճշմարտություն որ վերաբերվում է կյանքի ապրելու այսինքն գոյություն ունի ճշմարտություն արվեստի ճշմարտություն իհարկե այդ ֆրանսիացի փիլիսոփայի այդպես մոտեցումներով բանանեն արվեստի ճշմարտություն այդ արվեստի ճշմարտությունը տարբեր ճշմարտություն է ինչպես է նշում ասենք թե սիրո ճշմարտությունից տարբեր ճշմարտություն է արվեստի ճշմարտությունը ինքը տարբեր ճշմարտություն է գիտական ճշմարտությունից արվեստի ճշմարտությունը տարբեր ճշմարտություն է եւ ասենք քաղաքական ճշմարտությունից տարբեր ճշմարտություն է ասենք թե երիտասարդեք ձեզ հետաքրքիր սիրո ճշմարտություն ինչ բան է այդ փիլիսոփայի ասածը դա միասին ապրելու նույն բանին երկուսով նայելու բան հետևանքն է եւ ժամանակի մեջ տևականորեն ասենք որ դուք երկուսով ամեն երեկոյան նստում եք ձեր տան մոտ դրված նստարանին ու նայում եք արևի մայրամուտը սիրո ճշմարտության որտեղ դուք կարող պատկերացրեք որ ոչ թե մեկն է ոչ թե երկուսն է ամեն երեկո նայում այդ արևին այլ ինչ որ մեկն է մայրամուտը նայում միայնակ եւ այդ ճշմարտության բովանդակությունը ամիջապես դառնում է հասկանալի չէ ուրեմն ես համարում եմ որ արվեստի ճշմարտությունը գնալով
ավելի ու ավելի դառնում է գերիշխող մյուս ճշմարտությունների համեմատ, մյուս ճշմարտությունները գալիս են մաս դառնալու արվեստի ճշմարտությանը։ Չգիտեմ, սա իմ փիլիսոփայությունն է, ես պիտի դեռ բան անեմ, ապացուցեմ, որ այդպես է։ Պիտի, եթե ժամանակակից արվեստի մասին է խոսքը, շրջանակի մասնակցությունը այդ առաջարկի շատ կարևոր է, բայց դա չի նշանակում, որ ամբոստություն չի կարող լինել, կարող է այդ ուսանողը լինել բնույթով ըմբոստ, եթե հաստատության մեջ, շրջանակի մեջ, համայնքի մեջ, ընտանիքի մեջ չի գտնում զրուցակից, ով կարող է իր հետ խոսել և իր հետ ընդհանուր այդպես բաների գան, մտքերի գան, կարող է հեռանալ, ստեղծել իր ընտանիքը, իր շրջապատը, բայց իր ասածը ճշմարտության հետ կապ կարող է ունենալ միայն այն դեպքում, եթե իր գործողությունների հետևանքում ինքը կարողանա կյանք ստեղծել, իր կյանքը, իր շրջապատի կյանքը, իր համայնքը, իր ընտանիքը, այդ դեպքում իր ասածը եզակի առանձնահատուկ, բայց մյուսների հետ չնույնացող ճշմարտություն կունենա։ Շատ լավ է, շնորհակալ։ Իրականում ինձ համար դժվար էր այսօր ինչ-որ մի բան ասել, նույնիսկ թվում էր, թե իմաստ և բան չկա, էներգիա և իմաստ չկա, բայց հասկացա և շնորհակալություն Հովհաննեսին, որ ոգևորեց այնուամենայնիվ իր մոտեցումը, որ կյանքը պիտի շարունակվի և գործ պիտի շարունակվի, երկգործունեությունը և չնայած ամեն ինչին տեղի ունեցավ այսօրվա մեր հանդիպումը։